Պարոն Մինասյան, ինչ արեցիք, նամակն փոխանցեցիք։ Նամակը հանձնեցինք, ընդհանուր կարգ կա այստեղ, նամակների արկղում ենք տեղադրել, կստանան իրենք եւ ամենայն հավանականությամբ կարձագանքեն։ Արձագանքն էլ կտեսնենք ամսի 26-ին ժամը 11-ին ազգային ժողովում հրավիրվածներին, եթե գլխավոր դատախազը մասնակցի, շատ ավելի լավ եւ բոլոր այդ հարցադրումները մեր մի քանի տասնյակի հասնող քաղբանտարկյալների մասով հույս ունենք պարզաբանումներ կտան։ Վաղը պետիրավականի նիստն է։ Այո, վաղը առավոտ 11-ին էլ պետիրավականի նիստի օրակարգում է դրված։ Հիմա երթ եք իրականացնում։ Բնականաբար ենթադրում եմ, որ կտապալի, որովհետև բովանդակությունը որ տեսնեք, ամբողջությամբ այս իշխանության, քաղաքական իշխանության դեմ ուղղված հայտարարություն է, բայց օբյեկտիվ ճշմարտությունը վերանող հայտարարություն, իսկ իրենք խուսափում են ու փախնում են ճշմարտությունից։ Պարոն Մինասյան, հիմա երթ եք իրականացնելու։ Այո, բայց խնդրում եմ կազմակերպիչների մանրամասնությունները։ Շնորհակալություն։